Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Սիրելի քաղաքացիներ, ընդդիմության նպատակը մեկն է՝ այնպես անել, որ հնարավորինս քիչ քաղաքացի կարողանա օգտվել այն սոցիալական կրեդիտներից, որոնք որ այս նախաձեռնության բերումով հնարավորություն են ստանում ստանալ մեր քաղաքացիները։ Այս պահի դրությամբ 12 հազարից ավել քաղաքացի ստացել է միջինում 90 հազար դրամ հետվերադարձ իր կատարած կրթական վճարներից, իր կատարած առողջապահական ապահովագրության գծով վճարներից, եւ ընդդիմությունը ունի մի նպատակ՝ այնպես անել, որ այդ թիվը հնարավորինս քիչ մեծանա եւ հնարավորինս դանդաղ տեմպերով, որովհետեւ ընդդիմությունը ունի մի ցանկություն՝ այնպես անել, որ Հայաստանում դժգոհ քաղաքացիների քանակը լինի հնարավորինս շատ, իսկ գոհ քաղաքացիների քանակը հնարավորինս շատ։ Դիմեք հայտարարագրման ծառայության, հետ ստացեք սոցիալական կրեդիտը միջինում 90 հազարի, շատ դեպքերում 100 հազար դրամի չափով, եւ մի լսեք այն մարդկանց, ովքեր տարատեսակ դեսպանատներից ու գրասենյակներից գումար են ստանում եւ խիստ վախեր ունեն, որ այդ գումարը պետք է ինչ-որ մի ձեւ հայտարարագրեն։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության հարգելի գործընկերների, մենք բոլորս էլ գիտենք, որ դուք հիմա վարման կարգով չեք ուզում, չէ՞։ Վարման կարգով եք ուզում։ Արծվիկ Մինասյան, վարման կարգով։ Մեր նպատակն է մեր ժողովրդին եւ մեր պետությանը շուտափույթ ազատել ազգակործան այս իշխանությունից։ Սա վարման կարգով Հայաստան ելույթ։ խմբակցությունը քվեարկությունից առաջ 20 րոպե ընդմիջում է վերցնում։ 20 րոպե ընդմիջում։ 20 րոպեում ազատելու են ինչ։